Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այնպես ստացվեց, որ րոպեներ առաջ ազգային ժողովը հավանություն տվեց կառավարության 2026-2031 կառավարության ծրագրին։ Բովանդակային կառավարության ծրագրի խնդիրներին մանրամասն իր ելույթում անդրադարձավ ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանը։ Այն, որ նշվածը իրավմամբ, նաև վստահ եմ ձեզանից շատերի պատկերացմամբ, 3 պատերազմ և ավաղ, 3 պարտություն բերած ուժի հերթական ոչ հայանպաստ ծրագիրն է, դա ակնհայտ։ Բայց այս ծրագրի մի ավելի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ձեր և նաև մեր հայրենակիցների ուշադրությունը հրավիրել։ Անկեղծորեն ուղղակի հնարավորություն չունեցա հենց կառավարության ծրագրի շրջանակներում ելույթ ունենալ, բայց այս ծրագիրը նաև նրա մասին է, որ մի ուժ, որը 2018 թվականին եկավ իշխանության մեկ կարևոր լոզունգով, որ մեկ ուժ, մեկ անձ չպետք է 10 տարուց ավել պաշտոնավարի։ Այդ լոզունգի տրամաբանությամբ փորձ արվեց գեներացնել հանրային աջակցություն։ Եվ այս ծրագիրը նրա մասին է, որ այդ ուժը, որը այդ հավատը համարենք իսկապես ուներ 2018 թվականին, հավակնում է 13 տարի պաշտոնավարել։ Վերջին շրջանում շատ է չէ խոսվում Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձի մասին։ Շատ է խոսվում, կարծես նույնիսկ օրվա իշխանությունները ամեն ինչ անում են համագործակցության, ինտենսիվացմանն ուղղված։ Դեռևս 18-րդ դարում ԱՄՆ-ն որդեգրեց ժողովրդավարության մոդելը։ Պատկերացրեք սահմանադրությամբ չունենալով նախագահի պաշտոնավարման ժամկետի սահմանափակում, պարզապես ավանդույթի ուժով որոշեցին, որ մեկ անձը 8 տարուց ավել չի պաշտոնավարելու։ Եվ սրբորեն պահպանում էին այդ երաշխիքը։ Այդ երաշխիքից մեկ բացառություն է եղել, որից հետո ի դեպ սահմանադրությամբ ամրագրեցին, որ այն այլևս ավանդույթ չէ։ Այդ մեկ բացառությունը եղել է Ֆրանկլին Ռուզվելտը։ Ֆրանկլին Ռուզվելտը ԱՄՆ-ում նախագահությունը ստանձնում է սոցիալ-տնտեսական ծանրագույն ճգնաժամի պայմաններում, որը ընդհանուր առմամբ կոչվում է հենց մեծ ճգնաժամ կամ մեծ դեպրեսիան։ Այնուհետև ունենում է երկրորդ համաշխարհային պատերազմի սպառնալիքը։ Բազմաթիվ մարտահրավերներ է ունենում։ Եվ դրանք բոլորը հաղթահարելու պայմաններում ԱՄՆ հասարակությունը տալիս է այդ հնարավորությունը Ֆրանկլին Ռուզվելտին։ Այսինքն սոցիալ-տնտեսական ճգնաժամի հաղթահարում, երկրորդ համաշխարհային պատերազմում մասնակցություն եւ դրանում հաղթանակ։ Կարևոր բառ է, չէ՞ հաղթանակը։ Մենք 8 տարվա ընթացքում մեզ սովորեցրել ենք հեռվանալ հաղթանակ բառից։ Ու այդ անձը պաշտոնավարում է 4-րդ անգամ նույնիսկ հնարավորություն ստանալով, անընդմեջ։ Հիմա ուզում եմ հասկանամ, այսինքն հայ հասարակության մեջ 10 տարվա պաշտոնավարման դեմ պայքարի դուրս եկած, իդեպ 10 տարի պաշտոնավարումից ավելը, դուք, ձեզանից շատերի դեմքները հենց այդ ժամանակ նաև հրապարակներում է եղել։ Ասում էիք 10 տարուց ավել պաշտոնավարող մեկ անձը, դա ադրբեջանացումն է, դա ալիևությունն է։ Ու դուք հիմա բերել եք ծրագիր ու այդ ծրագրին էլ հավանություն եք տալիս, որը նրա մասին է, որ դուք 13 տարի պաշտոնավար եք։ Բայց եկեք համեմատականը անենք։ Ուրեմն Ֆրանկլին Ռուզվելտի ձեռքբերումներից խոսացինք։ Իսկ ձեր ձեռքբերումները որոնք են։ Հաղթանակները։ Հենց այդ բառը օգտագործենք։ Հաղթանակը նա է, որ օրինակ 1 տարի առաջ նախաստորագրվել է խաղաղության պայմանագիրը, բայց նախաստորագրումից առաջ չենք գնացել։
թե հաղթանակն է սահմանազատումը, սահմանագծումը, որը 24 թվականից հետո 1 սանտիմետր առաջ չի գնում։ Հաղթանակը խաղաղության դարաշրջանն է, այն օրինակ նույն շատ լավ եմ էլի հիշում 2021 թվականին կարծես սկսվել էր հայ-թուրքական հարաբերությունների վերականգնման օրակարգը, Ռուբեն Ռուբինյանն էլ բանակցողներ կամ բանագնացը, այդ սահմանը մինչ օրս չի բացվել։ Հիմա ձեր ձեռքբերումը ո՞րն է։ Ձեռքբերումը, լավ ասեմ ավելին, հաղթանակը։ Գիտեք, հայ հասարակությանը դժվար չէ իշխանության դիրքերից վախեցնել, մոլորեցնել։ Դուք ի վերջո հիշեք, դուք հիշվելու եք պատմության մեջ, որպես Հայաստանի պատմության երևի թե միակ ուժը, որը այդքան ծանր դժբախտություն բերած պատերազմից մի քանի տարի հետո նախընտրական քարոզարշավը անցկացրել է այն լոզունգով, որ եթե մենք չընտրվենք, եթե մենք սահմանադրական մեծամասնություն չունենանք, արյունալի պատերազմա լինելու սեպտեմբեր ամսին։ Սա դուք եք ասել։ Լավ, ուզում եմ հասկանամ, դուք ինչ եք պատկերացրել, երբ հայ մարդուն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն այդ մեսիջը փոխանցում եք, ինքը ինչ պետք է անի։ Պետք է մտածի դուք սուտ եք ասում, պետք է մտածի, որ դուք ճիշտ եք ասում, թե ինչ։ Իդեպ, մեր գործընկերներից շատերը միշտ մասնակի են այդ հատվածը մեջ բերում, մենակետ են ասում։ Բայց դրանից հետո ստորակետ կա, է։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը ասում է, այն ժամանակ չեմ նախազգուշացրել։ Հիմա նախազգուշացնում եմ։ Այսինքն բացում է 44 օրյա պատերազմի վերքը, բորբոքում է վերքը, քվեյա դրա դիմաց ուզում ստանա։ Ու այդ ամեն ինչի պայմաններում դուք 50 գումարած մեկ չեք ստացել։ Ես չեմ զլանա ասել։ Վստահ եմ ձեզանից շատերը իրենց ներսում գիտեն ինչա նշանակում 50+1 ստանալ եւ ինչա 50+1 չստանալ։ Դրա հետևանքները դուք շատ լավ գիտեք։ Հայ հասարակությունն էլ գիտի, բոլորը գիտեն։ Դուք էլ շատ լավ գիտեք։ Ոչինչ։ Շարունակությունն է, իհարկե, հենց բա մենք իմանալով ենք ձեզ ասում։ Բայց մի հատ հանգամանք Արգելի գործընկերներ, խնդրում եմ չարձագանքել տեղից։ Մի հանգամանք եմ ուզում անպայման նշել, այն որ երեք մենք ստացվում է նաև լսեցինք հերիք չի հայոց ցեղասպանության, մեղավորության նույնիսկ ինչ որ ուղենիշներ փոխվում էին, փոխանցվում էին հայ հասարակությանը։ Ես ձեզանից որևէ մեկից նույնիսկ ուշադիր նայում էի բոլորի դեմքերին։ Ես նույնիսկ միմիկայի փոփոխություն չտեսա, երբ Նիկոլ Փաշինյանը ասում է ցեղասպանության զոհերի մասունքները վերցնում էին, օտարերկրյա դերակատարները տալիս էին իրար գլխներին։ Լավ տենց բառամթերքի է դուք համերաշխ եք։ Այսինքն մասունքները վերցնում են տալիս են իրար գլխներին։ Դրա հետ համերաշխ եք։ Հարգելի գործընկերներ, լռություն։ Իդեպ, կարակ գիտեք, չէ համերաշխ չլինեք, սա խորհրդարանական կառավարման համակարգ է վերջի վերջո։ Բայց մի բան էլ էի ուզում ասեի։ Շատ կարևոր էր, որ երեք չնայած մեր տարածքային ամբողջականության, չնայած մեր ինքնության, չնայած անկախության հռչակագրի դեմ կատաղի պայքարը ենթադրող ելույթներին եւ ծրագրային դրույթներին, որոնք վստահ եմ կանխվելու են, մի կարևոր արձանագրում եղավ։ Ես նույնիսկ տեսա, որ գրեթե մենք ունեցանք կոնսենսուս -1։ Դա ֆեյքերի դեմ պայքարներ։ Փաստորեն այստեղ Նիկոլ Փաշինյանը ազդարարեց, որ պետք է իրապես ֆեյքերի դեմ պայքարել, ֆեյք տեղեկատվություն տարածողների, ֆեյք էջերի, բայց մի բան էլ ֆիքս եմ։ Այդտեղ կոնսենսուս -1-ը տեսա, որովհետև ես տեսա մեկ անձի, ով այդ մտքով ոգևորված չէր։ Շնորհակալ եմ։